Ինչ են անելու Ռոբերտ Քոչարյանը եւ Պատիվունեմ Դաշինքը։ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքը հավաքել է մոտ 21% եւ նախնական տվյալներով նոր խորհրդարանում կստանա 27 մանդատ։ Պատիվունեմ Դաշինքը կունենա 6 մանդատ։ Հայաստան Դաշինքի տարածած հայտարարության մեջ նշվում է, որ խորհրդարանական ընտրությունների հրապարակվող արդյունքները խիստ վիճահարույց են եւ վստահություն չեն ներշնչում։ Հայաստան Դաշինքը խնդիր է դնում արձանագրված եւ ենթադրվող խախտումների խորը եւ փաստարկված ուսումնասիրության, ինչին ձեռնամուխ ենք լինում անմիջապես։ Քանի դեռ բոլոր խնդրահարույց հարցերը չեն ստացել սպառիչ բացատրություններ եւ փարատված չեն կասկածները, Հայաստան Դաշինքը չի ընդունելու ընտրությունների արդյունքները, նշված է հայտարարության մեջ։ Միևնույն ժամանակ հայտարարությունից երևում է, որ Դաշինքի համար անակնկալ է եղել արդյունքները, հաշվի առնելով հանրային տրամադրությունները, սոցիալական հարցումները եւ այլն։ Սա քիչ ինչ զարմանալի է, եթե նկատի առնենք Քոչարյանի ու ՀԴ-ի ներքաղաքական փորձը, իրենք էլ են հավատացել հանրային տրամադրությունների չափմանը տվյալների, այդ թվում ռուսական զանազան աղբյուրներից, թե ըստ այդմ այլ սպասելիքներ ունեին։ Ինչ են անելու Հայաստան եւ Պատիվունեմ Դաշինքներն իրենց ստացած պատկառելի թվով ձայների պարագայում։ Նախև առաջ պետք է դուրս գալ մոսկովյան սցենարով երկբևեռ ընտրության կաղապարից, որով Մոսկվան ցանկանում է ձևավորել թուրքերի հետ իր պայմանավորվածությունները, լեգիմիմացնելու կոչված նոր խորհրդարան։ Եթե Եռակողմ հայտարարությունը համարվում է դավաճանական փաստաթուղթ, դրա անվերապահ կատարումը եւ այլընտրանքայության վերաբերյալ պնդումները դառնում են մեղմ ասած անհասկանալի, Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի գլխավորած Դաշինքները կարող են չվերացնել մանդատները, նոր խորհրդարանում մասնակից չդառնալով իշխող ուժի վավերացնելիք հակահայ պայմանագրերին, որն առավել եւս ունենալու է սահմանադրական մեծամասնություն։ Անդիմության ներկայությունը եւ ցանկացած քվեարկության ընդհանրելը լեգիտիմացնելու է այդ վավերացումները։ Արցախը Հայաստանից օտարելուց հետո ռուսները ծրագրում են Սյունիքի մարզի եւ Հայաստանի այլ տարածքների օտարումը կամ թուրքերին հանձնելը։ Սահմանանշման ու սահմանագծման վերաբերյալ Եռակողմ նոր փաստաթղթով, որը ստորագրելու է պատրաստակամությունը հայտնել Նիկոլ Փաշինյանը։ Ըստ էության, այս ամիսների ներքաղաքական պայքարի բնույթն ու քարոզչական ֆոնը ծառայում էին այդ ծրագրերի իրականացմանը։ Հայաստանում պետք է ձևավորվի ինքնիշխան ազգային քաղաքական շարժում հայկական իրավունքների ու պահանջատիրության դիրքերից։ Դրա հնարավորություններն ու բարենպաստ միջազգային ֆոնն առկա են։ Պարտավորություններն ու սպառնալիքներն ավարտված են, եթե դրանք կային։ Ցանկացած այլ օրակարգ նպաստելու է ռուս-թուրքական ծրագրերի իրականացմանը։ Նիկոլ Փաշինյանը շտապում է։ ԱԺ-ի արտահերտ ընտրության քվեարկության նախնական արդյունքները հայտնի են։ Նիկոլ Փաշինյանը կոչ է արել հավաքվել հանրապետության հրապարակում, իրականացնելու ժողովրդի կողմից պողպատե մանդատը նորընտիր վարչապետին հանձնելու հանդիսավոր արարողության հանրահավաքը։ Մինչ այդ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կենտրոնական գրասենյակում համակիրների հետ հանդիպմանը նա նշել էր, որ Հայաստանի քաղաքացին 3 տարում արեց երկրորդ հեղափոխությունը։ Փաշինյանի այս հայտարարությունները վկայում են, որ նույնիսկ 2020 թվականի աշնանը Հայաստանի դեմ սկսած ռուս-թուրքական արշավը նրան չի օժտել դառը, բայց անհրաժեշտ փորձով։ Հանդիսավոր արարողությունը եւ առողջ ուժերի հետ երկրի վիճակի քննարկումները նշանակում են, որ շարունակվելու է իրավիճակային ու դեմագոգիկ կառավարման հանրության պարակտման շրջանը առանց երկրի զարգացման հստակ ռազմավարությունների։ Նիկոլ Փաշինյանն արտահերտ ընտրությունները հաղթելով հայտնվել է 2017-ի ՀՀԿ-ի վիճակում հաղթանակ 0 լեգիտիմությամբ։ Լեգիտիմությունը միայն ընտրություններում ստացված թվերը չեն, այն ձևավորվում է բազմաթիվ բաղադրիչներից, որոնք Փաշինյանի ուժի պարագայում իսպար բացակայում են։ Տվյալ պարագայում առկա է նաև, այսպես ասենք, ընտրազանգվածի կիսվածությունը, որը ճգնաժամահեն գործոն է։ Ի տարբերություն, սակայն, այն ժամանակվա ՀՀԿ-ի իշխող ուժի պարագայում գումարվում է նաև Եռակողմ Փաթեթը, որը Հայաստանի մեկուսացման, մասնատման ու ինքնաիշխանության սահմանափակելու ռուս-թուրքական պլան է,
որը ստորագրել է Նիկոլ Փաշինյանը, և դատելով նրա վերջին շրջանի հայտարություններից, պատրաստվում է ստորագրել այն երակոմ փաստաթղթեր ևս, որոնք Մոսկվան մտահոգությամբ պետք է լեգիտիմացվեն 2020-ի պատերազմի արդյունքները։ Ավելորդ է ասել, որ երակող փաթեթը ստորագրված իշխող ուժի խոստումները հանրային համերաշխության, կայուն խաղաղության ու զարգացման վերաբերյալ պարզ դատարկաբանություն են կամ իրավիճակը չընկալելու վկայություն։ Երակող փաթեթը բացառում է Հայաստանի որևէ զարգացում։ Իշխող ուժն ունակ է մերժել այն կամ շրջել իրադարձությունների ընթացքը, որի համար ստեղծվել են հնարավորություններ Մոսկվայի ու Բաքվի կողմից դրա դրույթները խախտելու, ինչպես նաև միջազգային ակնառու աջակցություն ու համաշխարային նոր զարգացումների ուժով։ Կա ընդհանրապես դրա պատկերացումը, թե արտահերտ ընտրության կոչված այս հանդիսավոր արարողությունը նրա համար էր, որ երակող փաթեթի անվերապահ կատարումն արդեն արվի հանրային աջակցության դիրքերից։ Դե ժողովուրդն է ուզում, մենք էլ կատարում ենք այդ կամքը արդարացմամբ։ Քաղաքացիական պայմանագիր կառավարման շրջանում աչքի ընկա ոչ միայն հստակ հայեցակարգի ու օրակարգերի բացակայությամբ, այլև վերհանեց այս ուժի անհամարժեքությունը ներքին ու արտաքին զարգացումներին ու մարտահրավերներին, ինչը նույնպես իրավիճակի կայունացման խոչընդոտ է և իրեն զգացնել է տալու։ Նիկոլ Փաշինյանը շտապում է հանդիսավոր արարողության պարագայում, պետք էր սկսել այլ տեղից ու այլ խնդիրների շեշտադրումներով։ Ընդրական հանցագործության դեպքերի վերաբերյալ ստացվել և նախապատրաստվել է 87 նյութ, ԿԿ։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տարածքային ստորաբաժանումներն և կենտրոնական մարմնում 2021 թվականի հունիսի 20-ին տեղի ունեցած ԱԺ արտահերտ ընտրությունների քվեարկության օրը ընտրական իրավունքի իրականացման խոչընդոտելու առերևույթ հանցագործության դեպքերի վերաբերյալ հունիսի 21-ի ժամը 09:00-ի դրությամբ ստացվել և նախապատրաստվել է 87 նյութ, ինչպես նաև ստացվել է 2 քրեական գործ։ Նշված 89 դեպքերից 64-ը վերաբերվում է ՀՀ քրեական օրենսգրքի 153-րդ հոդվածում նախատեսված մեկից ավելի անգամ կամ այլ անձի փոխարեն քվեարկելու փորձին, 19-ը ՀՀ քրեական օրենսգրքի 154-րդ հոդված նախատեսված քվեարկության գաղտնիությունը խախտելուն, առաջինը ՀՀ քրեական օրենսգրքի 154-ի 4-րդ և 149-ի 2-րդ հոդվածներով նախատեսված զենքով տեղամասային կենտրոն մուտք գործելու և տեղամասային կենտրոնում և դրա մուտքին հարող տարածքում բռնության գործադրելուն։ Առաջինը ՀՀ քրեական օրենսգրքի 149-րդ հոդվածում նախատեսված դիտորդի լիազորությունների իրականացման խոչընդոտելուն։